Բարև ձեզ։ Փաստինֆո եթերում շահան ակում ենք հետևել միջազգային իրադրությանը։ Միջազգային մամուլից չի իջնում Արցախայության իրենց պատմական հայրենիք հետ վերադառնալու մասին լուրերը, եւ կրկին նոր հանդիպումներ են տեղի ունենում Բաքվում, այս անգամ Եվրոպայի խորհրդի գլխավոր քարտուղար Մարիա Բուրիչն է հանդիպել Ադրբեջանի անվտանգության ծառայության ղեկավար Ալին Նագիևի հետ։ Երկրի պաշտոնական հաղորդագրության մեջ նշվում է, որ քննարկվել են Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հարաբերությունների կարեւորության մասին հարցերը, ինչպես նաեւ այդ հարաբերությունների կարգավորման մասին հարցերը։ Խոսվել է նաեւ այն մասին, որ գործընթացը պետք է իրականացվի Եվրոպայի խորհրդի եւ մարդու իրավունքների ուրեմն հարցերով հանձնակատարի մասնակցությամբ, ինչպես նաեւ պետք է կարեւորվի մարդու իրավունքների պաշտպանությունը։ Հիմա եթե խոսում ենք մարդու իրավունքների պաշտպանության մասին եւ եթե Եվրոպայի խորհրդի գլխավոր քարտուղարը հանդիպում է հենց Ալին Նագիևի հետ, մեծ հավանականությամբ խոսքը գնացել է առաջերտին Արցախայության իրենց պատմական հայրենիք վերադառնալու հնարավորության մասին։ Մենք բազմիցս ենք այդ մասին խոսել։ Հակառակ պարագայում Եվրոպայի խորհրդի գլխավոր քարտուղարը չէր հանդիպի անվտանգության ծառայության ղեկավարի հետ, որովհետև սովորաբար բոլոր երկրներում անվտանգության պատասխանատուները ստվերում են գտնվում եւ երբեք միջազգային դիվանագիտության մեջ չեն ելևում եւ որովիցե բանակցային գործընթացին չեն մասնակցում։ Կրկնում եմ, եթե խոսքը գնացել է արդեն անձամբ հանդիպումներ ունենալու մասին, ապա նշանակում է, որ առաջին հերթին հարցը վերաբերվում է արցախցիների իրենց պատմական հայրենիք վերադառնալու հնարավորությանը։ Այդ մասին շատ ենք խոսել։ Ադրբեջանը ինքն է շարգրգռված, որովհետև դրանով ցանկանում է փակել այն հարցը, թե ինքը բռնի տեղահանել է հայությանը եւ որ նրանք զգալով վտանգ դուրս են եկել իրենց տներից։ Ադրբեջանը ցանկանում է փակել այդ հարցը, ցույց տալ աշխարհին, որ ինքը բաց է եւ յուրաքանչյուր ոգով հեռացել է իր տնից, կարող է հանգիստ վերադառնալ ապրել Արցախում եւ որովիցե վտանգ չկա։ Իհարկե դա այդպես չէ։ Այդպես չէ, որտեղ Ադրբեջանը պաշտոնապես չի տվել Արցախայության այդ երաշխիքները։ Միջազգային հանրության շրջանակներում հանդիպումների ժամանակ միգուցե տվել է, միջազգային հարթակներում միգուցե նման հնարավորություն եւ նման հայտարարություն արել է, որ կա հնարավորություն տեղափոխվելու, բայց կոնկրետ Արցախայությանը, Արցախի իշխանություններին նման երաշխիքներ չեն տրվել, բայց դա չի նշանակում, թե Ադրբեջանը չի ցանկանում այս ամենը իրականացնել։ Եվրոպայի խորհրդին եւ եվրոպական կառույցներին էլ է սա ձեռնտու, որովհետեւ չմոռանանք, որ 100 1000 ավել փախստականների խնդիրը Եվրոպայի խորհրդի համար եւս կարող է մտահոգիչ լինել, հաշվի առնելով, որ արդեն Ուկրաինայից միլիոնավոր փախստականներ են տեղափոխվել Եվրոպա, եւ միգուցե Արցախից Հայաստան տեղափոխված մեր հայրենակիցների մի մասն էլ կարող է ցանկություն ունենալ փախստականի կարգավիճակով հայտնվել Եվրոպայում, իսկ սա Եվրոպայի համար հավելյալ ծախսեր եւ հավելյալ բեռ։ Հետեւաբար նրանք ամեն ինչ անելու են փախստականներին իրենց տները վերադարձնելու եւ նրանց մուտքը Եվրոպա փակելու համար։ Առաջին հայացքից սա նաև մեր շահերից է բխում, որովհետև նշել ենք բազմիցս, առանց Արցախայության հայկական Արցախի մասին խոսել իմաստ չունի։ Մեզ պետք է, որ Արցախայությունը վերադառնա իրենց տները եւ ապրի պատմական հայրենիքում, բայց նախ եւ առաջ անվտանգության երկաթե երաշխիքների տրամադրման պարագայում։ Տեսնենք, թե Բուրիչը կհասնի որևիցե հաջողության եւ արդյունավետ կլինի արդյոք նրա բանակցությունները Ալի Նագիևի հետ։ Բայց այն, որ եվրոպական կառույցները շահագրգռվածություն ունեն այս հարցում, կարծում եմ բոլորիս համար ակնհայտ է։ Սպասենք, տեսնենք, թե այս ուղղությամբ իրադարձությունները ինչպես կզարգանան։ Հաջորդ թեման, որին ես ցանկանում եմ անդրադառնալ, մերձավոր արևելքն է։ Մենք մեր յուրաքանչյուր հաղորդման ժամանակ անդրադառնում ենք մերձավոր արևելքին, որովհետև այնտեղ զարգացումները տեղի են ունենում շատ արագ։ Իրանի արտաքին գործերի նախարարը կարծես չի իջնում ինքնաթիռներից եւ նրա տարածաշրջանային այցերը շատ խիտ գրաֆիկով են իրականացվում։ Քաթարից հետո Իրանի արտաքին գործերի նախարարը ժամանել է հիմա էլ Անկարա։ Մենք մեր նախորդ հանդիպման ժամանակ նշել ենք, որ Անկարան կարծես շատ ավելի պրո-պաղեստինյան քաղաքականություն է սկսում վարել, քան Իրանը։ Եվ այս պարագայում կարծես Իրանի եւ Թուրքիայի շահերը համընկնում են Պաղեստինցիների հետ կապված եւ Պաղեստին պետության անկախության հետ կապված։ Եվ այս պարագայում Իրանին անհրաժեշտ է ստանալ Թուրքիայի նաեւ աջակցությունը Իսրայելի դեմ հնարավոր գործողություններ դիմելու համար։ Իսկ այն, որ աշխարհը շուշները սպասում է Իրանի ռազմական գործողությունների մեջ մտնելուն, բոլորս ենք հասկանում, բայց Իրանը այնքան
ուրեմն խորամանկություն եւ այնքան հեռատեսություն ունի, որ չի մտնել ուղղակիորեն ռազմական բախման Իսրայելը, շատ լավ հասկանալով, որ այդ պարագայում Միացյալ Նահանգներն էլ է ռազմական գործողությունների մեջ մտնելու եւ իհարկե Միացյալ Նահանգների դեմ դժվար է լինելու իրեն համար պայքարելը։ Իրանը Իսրայելի դեմ պայքարում է եւ պայքարելու է իր պրոքսիների միջոցով։ Հեզբոլահն է պարբերաբար հայտարարություններ անում։ Բոլորը շունչները պահած սպասում են ուրբաթ օրվա հայտարարությանը Հեզբոլահի ղեկավարի, որ այդ օրը, որտեղ նրանք ժամանակ են տվել Իսրայելին դուրս գալ Գազայի հատվածից, եւ եթե մինչեւ ուրբաթ 15:00-ին Իսրայել այդ պահանջը չկատարեց, ապա Հեզբոլահի ղեկավարությունը խոստանում է անել կարևոր հայտարարություն։ Միգուցե երկրորդ ճակատը բացվի Լիբանանից Իսրայելի դեմ։ Եմենը արդեն պաշտոնապես հայտարարում, միջերուց առաջինը արաբական երկրներից եւ պրոիրանական պրոքսիներից, որ բաց հակամարտություն է սկսում Իսրայելի դեմ եւ արդեն մի քանի բալիստիկ հրթիռ արձակվել է Իսրայելի դեմ։ Ինչով է սա առանձնահատուկ։ Առաջին անգամ Իսրայելը բախվում է բալիստիկ հրթիռների հարձակումներին եւ Իսրայելի հակաօդային պաշտպանության համակարգը մեծ ծանրաբեռնվածությամբ է գործում, որտեղ մինչ այդ պաղեստինցիների կողմից արձակված սովորական քասան տեսակի հրթիռները այդքան մեծ վտանգավորություն չէին ներկայացնում Իսրայելի համար։ Հիմա արդեն գնում է շատ լուրջ մարտագլխիկներով բալիստիկ հրթիռների մասին։ Այժմ միայն 2 կամ 3 հրթիռ է արձակվել Եմենի կողմից, բայց դա չի նշանակում, որ Եմենը կարող է սահմանափակվել այդ 2 կամ 3 մարտական հրթիռով։ Ավելին, Եմենն այսօր ավելի հզոր սպառազինություն ունի, քան անգամ Հեզբոլան։ Եմենը տիրապետում է նաև անօթաչու թռչող սարքերի բավականին լուրջ քանակության, քան ունի Հեզբոլան։ Եվ հետևաբար Եմենը, եթե վերջնականապես մտավ ռազմական գործողությունների մեջ Իսրայելի դեմ, ապա բավականին տհաճ իրավիճակում է հայտնվելու Նատանյահուի կառավարությունը։ Սրան գումարած, մերձավոր արևելքում շարունակվում են ամերիկյան բազաների վրա հարձակումները։ Իրաքից ամերիկացիները աստիճանաբար սկսում են դուրս բերել իրենց զորքերը։ Իրաքում ևս ամերիկյան բազաները ենթարկվում են հարձակման, Սիրիայում ամերիկյան բազաները ենթարկվում են հարձակման։ Փորձ է արվում ըստ էության Միացյալ Նահանգների ներքաշել մեծ պատերազմի մեջ, որը մեծ Միացյալ Նահանգների համար բավականին լուրջ խնդիրներ է ստեղծելու։ Անկախ նրանից, թե նա ունի աշխարհում, ինչպես իրենք են նշում, առաջի համար 1 բանակը, որ նա առաջին տնտեսությունն է աշխարհում, նման պատերազմի մեջ մտնելը ծանր հետևանքներ է ունենալու եւ նրա ռազմային ծովային եւ ռազմաութային ուժերի համար եւ նրա տնտեսության համար։ Հետևաբար կողմերը չեն կորցնում իրենց հույսը, որ հնարավոր է հարցը լուծել բանակցությունների միջոցով եւ համոզել Իսրայելին դուրս բերել Գազայից զորքերը, ինչպես նաեւ խոսել Պաղեստին պետության ստեղծման մասին։ Ժամանակն է արդեն, որ իսրայելցիներին եւ պաղեստինցիներին տված խոստումը միջազգային հանրությունը կատարի, որտեղ կատարել է մասամբ։ Իսրայելցիների համար ստեղծել է պետություն, պաղեստինի համար պետություն չի ստեղծվել արդեն տասնամյակներ եւ պաղեստինցիները հենց այդ անկախության համար են պայքարում։ Շարունակենք տարածաշրջանային թեման։ Պեկինում ավարտվեց Սյանշանի 10-րդ համաժողովը, որին մասնակցում էր նաև Հայաստանի պաշտպանության նախարարը, մասնակցում է նաև Ադրբեջանի պաշտպանության նախարարը։ Մենք հույս ունենք, որ այնտեղ միգուցե տեղի ունենար հանդիպում Հայաստանի եւ Ադրբեջանի պաշտպանության նախարարների միջև, բայց ըստ մամուլով տարածված տեղեկատվության համանային դեպս այդ մասին պաշտոնապես չասվեց, որ նման հանդիպում կարծես տեղի չի ունեցել։ Միջդեռ հետաքրքիր կլիներ, որովհետեւ չեմ հիշում դեպք, երբ 90-ականներից հետո Հայաստանի եւ Ադրբեջանի պաշտպանության նախարարները հանդիպած լինեին։ Սա իհարկե կարող է նպաստել նաեւ լարվածության թուլացմանը սահմանակից։ Սա կարող է նպաստել նաև ադրբեջանական զինված ուժերի դուրսբերմանը Հայաստանի տարածքից։ Կարող է նպաստել Չեզոք գոտում գտնվող, դեռևս անցյալ տարվա սեպտեմբերից Չեզոք գոտում գտնվող մեր տղաների մարմինների դուրսբերմանը, որոնք մինչ օրս գտնվում են Չեզոք գոտում եւ որովից եկել չի հաջողվում նրանց այնտեղից դուրս բերել։ Եվրոպացի դիտորդներն էլ չեն կարողանում ոչինչ անել, կամ ի վիճակի չեն, կամ չեն ցանկանում։ Համենայն դեպս նրանք որովից է հաջողություն այս ուղությամբ չարձանագրեցին եւ կարծում ենք, որ միակ տարբերակը Հայաստանի եւ Ադրբեջանի պաշտպանության նախարարների ուղիղ հանդիպումն է, որը հնարավորություն կտա իհարկե որոշակի առումով թույլատրել առաջնագծում արկա լարվածությունը։ Ինչևէ, Սյանշանի հանդիպմանը նրանք չհանդիպեցին իրար հետ, բայց կարծում ենք, այս ուղությամբ եւս պետք է աշխատանք տանել, ինչպես արտաքին գործերի նախարարների մակարդակով, այնպես էլ պաշտպանության նախարարների մակարդակով անպայման հանդիպումներ կազմակերպելու համար։ Մենք մի քանի անգամ ենք նշել, որ վատ բանակցությունը լավ պատերազմի սնավ է։ Հետևաբար ամեն ինչ պետք է արվի լարվածության մակարդակը թույլատրելու եւ հանգիստ
բանակցությունների սեղանի շուրջ նստելու համար, որպեսզի հնարավոր լինի իրական խաղաղություն ապահովել։ Հակառակ պարագայում, այս դեպքում, երբ որ ադրբեջանական զորամիավորումները գտնվում են Հայաստանի տարածքում, օկուպացնելով Հայաստանի սուվերեն տարածքից 150-ից 200 քառակուսի կիլոմետր, երբ ամեն օր առաջնագծում կրակոցներ են լինում, խոսել հարաբերությունների կարգավորման մասին, կարծում եմ, տեղին չէ։ Այս թեմաներն էին, որոնց այսօր ես ցանկացա անդրադառնալ։ Այսօր այսքանն է, շնորհակալություն, կհանդիպենք եթերում։